Orada hetok potsen kasanları darna sakel bolori hamar. Ovoz kıtankana hıntümen elektronayın hastayın namak girel. Yev hamapataskana bal menket namakin kapataskanın yev zdaynagırman hakımı kuvarken. Davet kansın bu temayı hagiri masnakisne şunakalısından ciz haytnum miyanalı hamaray Մենք ես քանի օր շատ զբաղված ենք տարբեր հարցերով, դրա համար ես մի քանի օր անհասանելի էի, որովհետեւ մեկնաբանություն տալու համար, ինչի համար ես խնդրում եմ ձեզնից ներողություն։ Մենք որոշեցինք օգտվել այս գիտությունների ազգային ակադեմիայի կողմից դրամադրված on-line հարթակից, որպեսզի միանգամից ավելի լայն մասշտաբներով քննարկենք եւ ներկայացնենք այն զարգացումները, որ մենք այս պահին ունենք։ Հաշվի առնելով կորոնավիրուսի զանգվածային տեստավորում իրականացնելու կառավարության կողմից դրված վիրակախնդիրը, Գիտությունների ազգային ակադեմիա մոլեկուլային կենսաբանության ինստիտուտը առաջարկեց ներկայացել Հայաստանում ավտոշիշ տեստերի արտադրության տեղայնացման առաջարկով։ Մի քանի օր առաջ վարչապետը իր on-line հարց-պատասխանի ժամանակ նշեց, որ ծրագիրը ստացել է հավանություն և կատարվել է ֆինանսական հատկացում։ Արտադրությունը ինստիտուտում հիմնված լինելու արդեն հայտնի տեխնոլոգիաների վրա, հայտնի ավտոլոշիչ մոտոցիների վրա, որոնք ընդունված են տարբեր միջազգային առողջապահական կազմակերպությունների կողմից որպես հնարավոր միջոց վիրուսային հիվանդությունը ավտոլոշելու։ Այդ տեխնոլոգիայի իրականացման համար Հայաստանում անհրաժեշտ է ձեռքբերել հիմքերը և նյութերը։ Այդ նպատակով մենք այս պահին բանակցում ենք մի շարք արտադրողների հետ։ Իրականում նյութերի պակաս, արտադրության պակաս կամ պաշարների պակաս այս պահին չի նկատվում, սակայն նկատվում է արդեն տեստերի ախտորոշիչ հենց տեստերի դեֆիցիտ, և յուրաքանչյուր երկիր այս պահին փորձում է լուծել իր ներքին պահանջարկի հարցը։ Այդ իսկ պատճառով, այդ նույն դրամբանությունից ելնելով, մենք արեցինք նաև մեր առաջարկը։ Տեստերը նախատեսված են լինելու պոլիմերազային շղթայական ռեակցիայի մեթոդով ախտորոշման համար վիրուսի։ Դա գենետիկական հետազոտություն է և ներկայումս օգտագործվում է կորոնավիրուսի ախտորոշման համար հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի կողմից։ Նախաձեռնությունը ունի մի քանի նպատակ. առաջինը փորձել ստանալ ավելի մատչելի ախտորոշիչ տեստեր, կազմակերպել տեստերի դեֆիցիտի պայմաններում բավարար քանակով անխափան մատակարարում տեստերի, շահել ժամանակ, այսինքն փորձել արագ արձագանքել այդ պահանջարկի առաջացմանը, որը այս պահին շատ կարևոր գործոն է։ Ներկայումս մենք քննարկում ենք արտադրության հետ կապված նախապատրաստական և ֆինանսակազմակերպական տեխնիկական հարցերը։ Միաժամանակ ինստիտուտում իրականացվում են ենթակառուցվածքի, արտադրության ենթակառուցվածքի նախապատրաստական աշխատանքներ։ Ուզում եմ նշել նաև, որ ինստիտուտն ունի նմանատիպ աշխատանքների բավականաչափ մեծ փորձ և գիտական և տեխնիկական ներուժ։ Մեր ինստիտուտի հետազոտությունների մեծ մասում օգտագործվում են ՄՇՌ կամ պոլիմերազային շղթայական ռեակցիայի մեթոդները։ Այդ հետազոտությունները մենք տպագրում ենք միջազգային բարձր և միջին վարկանիշ ունեցող գիտական ամսագրերում։ Այդ մեր հրատարակությունները հասանելի են ինչպես մասնագիտացված կայքերից, այնպես էլ մեր ինստիտուտի կայքում տեղադրված մեր տարեկան հաշվետվություններում։ Մեր հետազոտությունների համար հիմնականում պատրաստի տեստեր գոյություն չունեն, և տեստերը, որոնք մենք օգտագործում ենք մեր գիտական հետազոտությունների համար, մշակվում են և օպտիմիզացվում են հենց մեր ինստիտուտի գիտական անձնակազմի կողմից, ու դա հանդիսանում է մեր ամենօրյա գործառույթներից մեկը։ Եվ մենք այդ փորձը կներդնենք այս նախագծի մեջ և ինչ էլ կապահովի նախագծի հաջող իրականացումը։ Շնորհակալություն։ Եթե կա հարցեր, խնդրում եմ
ես պատրաստ եմ իրենց պատասխանելու։ Պարոն Առաքելյան, ո՞ւմ եք։ Հա, լսում եմ ձեզ։ Հա, ասացիք, որ պատրաստի թեստեր չկան, այսինքն հիմա որ աշխարհում կա այդ թեստերը, որոնցով որ որոշվում է վարակը, այդ տեխնոլոգիան չի օգտագործվում, ես սա չհասկացա մի քիչ լավ։ Պատրաստի թեստեր կան, իրանք արտադրվում են մի շարք երկրների կողմից, մի շարք ընկերությունների կողմից ու կիրառվում են, ինչպես նաև հիմա Հայաստանում, Հայաստանում նույնպես կիրառվում են այդ կորոնավիրուսի ախտորոշման պատրաստի տեստերը։ Սակայն կա խնդիր տեստերի հասանելիության, քանի որ համավարակի պարագայում բոլոր երկրները մեծ պահանջարկ ունեն այդ տեստերի և միշտ չի, որ տեստերը առկա են անմիջապես ձեռք բերելու համար, բացի դրանից մենք ունենք խնդիր նաև մեր փոխադրման խնդիրները, պայմանավորված տարբեր երկրների կողմից սահմանների կամ տեղաշարժման արգելակերպման հետ կապված։ Այդ իսկ պատճառով մենք առաջարկեցինք տեստերի տեղայնացնել, որպեսզի մենք կարողանանք ունենալ Հայաստանում այն տեստերը ընդհանրապես, որոնք որ մեզ հարկավոր են։ Ինչ վերաբերում է երկրորդ մասին, որ դուք ասում եք տեստեր չկա, դա վերաբերում է մեր ինստիտուտի գիտական հետազոտությունների համար տեստերին, իրանք հիմնականում մեր հետ, քանի որ մենք անում ենք հետազոտական աշխատանք, այդ հետազոտությունների համար միշտ չի, որ տեստերը առկա են, և մենք մշակում ենք տեստեր, որպեսզի օգտագործենք այդ հետազոտությունները։ Մի այսպիսի հարց էլ, կան հաշվարկներ, ինչքան ֆինանսական առումով ինչ կշահի մեր երկիրը, երբ որ գնում է և երբ որ տեղում է արտադրվում ձեր կողմից։ Այս փուլին մենք այդ հաշվարկները մտնում են այս ընդհանուր առմամբ այս բոլոր տեխնիկական և աշխատանքային հարցերի մշակման շրջանակում, այդ հաշվարկները արվում են, տեսական մենք ցանկանում ենք անել այնպես, որ դրանք լինեն ավելի մատչելի, քան թե ձեռբերովիների իհարկե, բայց դա աշխատանքային պրոցես է, հիմա ես դա չէի ուզնա այդպես ավելի մանրամասն մեկնաբանել։ Գոհարը հարց ունի ուղղելու, գնեք, տեսնեմ։ Գոհարը գնաց օֆլայն, հարց առաջացավ, չեք կարծում, որ պետք է ոչ թե գումար ուղղվեր ուղիղ, այլ մրցույթ հայտարարվեր։ Իրականում ես այդ հարցի հստակ պատասխանը չգիտեմ, մենք ներկայացրել ենք նախագիծ, որը արժանացել է հավանության։ Ինձ թվում է, որոշումը, թե ինչպես է այդ գումարը հատկացվելու, դա մեր իրավասության մեջ չի, ու բացի դրանից այդ գումարը հատկացվելու է հիմնականում ունքին։ Հարցի որպես լրացում, Հայաստանում կա այլ մի այդպիսի հետազոտական կառույց կամ որևէ կառույց, որը ձեր ինստիտուտի նման կկարողանա նման առաջադրանք իրականացնել, կա այդպիսի այլ կառույց։ Ինձ թվում է, եթե այդպիսի այլ կառույց լիներ, այդ առաջարկը նույնպես կներկայացվեր։ Ես կարող եմ խոսել մեր ինստիտուտի անունից, հիմնվելով մեր գիտական փորձի, մեր ներուժի, գիտական ներուժի վրա, մենք այդ առաջարկությունը ներկայացրել ենք կառավարությանը։ Մենք Աննան հարցը ուղղել, արտադրանքը հետագայում արտասահման ներուժ կունենա թե չէ, այդ պահին արտահանման ներուժ, արտահանման, հա, գիտեք, արտահանման ներուժ կունենա թե չէ, մենք հիմա առաջնային խնդիրը մեզ համար ապահովել արտադրությունը Հայաստանի համար, հետագայում երեք կամ կարող է այո, կարող է ոչ, դա կերևը։ Ձեռք բերելու համար, տակ, Անին, անհրաժեշտ պարագաներ, եթե ձեռք բերելու համար, որքան ժամանակ է պետք և որ երկրներից է ձեռք բերվելու, կան անհրաժեշտ ծագումներ։
անհրաժեշտ սարքավորումներ կան, ամեն դեպքում մենք հիմա ուսումնասիրում ենք հնարավորություն որոշակի սարքավորումներ ձեռք բերելու, որոնք որ անհրաժեշտ չեն, բայց կարող են պրոցեսը ավելի արագացնել։ Ինչ վերաբերում է նյութերի մասով, ապա մենք աշխատանքային պրոցեսի մեկ մասը կազմում է նաև այդ նյութերի արտադրողների հետ բանակցությունները, որին մենք հիմա իրականացնում ենք։ Նանան, մի րոպե կներեք, Նանան հարցնում է, երբ կսկսվի արտադրությունը, արտադրությունը կսկսվի, երբ որ համապատասխան նյութերը մենք կկարողանանք ձեռք բերել։ Մարինեն հարցնում է, մոտավորապես երբ կարող է սկսել, նույն հարցն է։ Ինքը ժամկետ կարող ենք ասել, որ այսքան ժամանակ։ Այս պահին դա տեխնիկական ոնց որ աշխատանքային փուլում է գտնվում այդ բոլոր հարցերը, դրա համար ես հիմա չեմ ուզում մանրամասնեմ շատ, այդ ամբողջ ինֆորմացիան հասանելի կլինի, երբ որ մենք արդեն անցնենք, հենց արդեն սկսենք այդ մեր աշխատանքները, հենց բուն արտադրական աշխատանքները։ Իսկ ինչ վերաբերվում է տակ, օրական քանի տեստ արտադրել, Մարինեն Թարյանը հասնել օրական քանի տեստ արտադրելու ներուժ ունենք, տեսականորեն մենք ունենք բավականաչափ ներուժ, բայց բուն արտադրական պրոցեսի սկսելուց հետո այդ հարցերը շատ ավելի պարզ կդառնան։ Տակ, Գոհարը հարցնում է, ինստիտուտ ունի համապատասխան պոտենցիալ տեստեր արտադրելու համար, այո, ինստիտուտ ունի համապատասխան պոտենցիալ տեստեր արտադրելու համար, մենք ունենք պահանջվող ներուժը, մենք ունենք պահանջվող ենթակառուցվածքը և սարքավորումները դրա համար, տեստերը ստուգելու պարագայում մենք մի քանի որակի վերահսկման մեխանիզմներ կա, որոնք բոլորը մենք օգտագործել ենք, սկսած դրական ստուգիչ նմուշների ստուգումից, վերջացած կրկնակի ստուգումից արդեն առկա տեստերի, որոնք որ կան Հայաստանում։ Խաչատրյան Լեաննան հարցում է, որակային առումով տարբերություն կամ կլինի արդյոք համատարած արտասահմանային տեստերի, թե դրանք ստանդարտ տեստերին և բոլոր նույն տեխնոլոգիաները արտադրում նույն արդյունքով։ Այս տեստեր, ավտորոշիչ տեստերը քանի դեռ օգտագործվում են հենց առողջապահության ոլորտում, իրանք պետք է լինեն համատարած ստանդարտ մոտեցումներ, այդ առումով այն տեստերը, որոնք մենք առաջարկել ենք արտադրել, լինելու են լիովին նման այն տեստերին, որոնք որ այս պահին Հայաստանում կան, ներգրաված են և օգտագործվում են հիվանդությունների վերահսկման կենտրոնի կողմից։ Աննան հարցնում այլի պարագաների և նյութերի վերաբերյալ, ես արդեն նշեցի, որ մենք հիմա բանակցում ենք տարբեր երկրների արտադրողների հետ, քանի որ դա ընթացքում աշխատանքային, ես թույլ տվեք այդ հարցին ավելի հստակ չպատասխանեմ, բայց մենք բանակցում ենք մի շարք երկրներում արտադրողների հետ։ Մի հարց, մինչև նոր հարց, եթե կգրեն գործընկերները, որեր առաջ դուք ասել եք, որ երկու եղանակ կա արտադրությունը կազմակերպելու, առաջինը, որ սարքավորումներ պետք է բերվի դրսից, և երկրորդը Հայաստանում եղած լաբորատոր պայմաններում, որը ավելի հեշտացնում և արագացնում է աշխատանքը, որոշվել է կոնկրետ որ ուղղությամբ եք գնալու, տեստեր բերելու, թե զուգահեռ է լինելու։ Զուգահեռ լինելու, ես ինչպես նշեցի, արդեն ասցի, որ սարքավորումի շատ սարքավորումներ կան, որոնք որ կարագացնեն այս գործընթացը, սակայն իրանց արկայությունը անհրաժեշտ պայման չի տեստերի արտադրության համար, երևի թե մենք դա այդ պրոցեսները զուգահեռ ենք անելու։ Եվ մի հստակեցում է, Լիբերչո, մեր տեստերը ինչ կարժենան և դրսի տեստերի հետ համեմատած ավելի կոնկրետ գումար հնարավոր է այսօր ասել։ Այս պահին կոնկրետ գումար ես չեմ կարող ձեզ ասել, դա կախված է մի շարք գործոններից,
հիմա այդ ամբողջը դաշտ ուսումնասիրում է, որպեսզի մենք կարողանանք գտնել ամենամատչելի եւ հուսալի տարբերակ։ Կարագության առումով մենք կհասցնենք մեր տեստերով, թե հնարավոր է, որ այնքան երկարի պրոցեսը բարդ լինի, այնքան որ պարզապես հանգարց անիմաստ դառնա այս տեխնոլոգիական առումով պրոցեսը բարդ չի, պրոցեսը բարդ չի եւ նյութերի առկայության դեպքում մենք կարողանանք բավականչապես արագ սկսել։ Իհարկե ժամանակ պետք կլինի սկզբնական շրջանում, ինչ որ ոչ շատ երկար ժամանակ որոշակի փորձարկումների համար եւ որակի վերահսկման համար, բայց ես ցույց տամ այս խնդրիցի առաջում։ Եվ մի հատ հարցել ընդհանուր, ձեր կանխատեսումները զարգացումների հետ կապված Հայաստանում եւ աշխարհում, եթե հետեւում եք, ինչ կանխատեսում կանեք դուք որպես ոլորտի մասնագետ, նաեւ ընթացքը ինչ ընթացք է սպասվում ցանկ երկարի այս դիտակից այսօրվա թվերը դեռ չեմ հասցրել նայել։ Ուրեմն այսօրվա թվերը կարող եմ ճիշտ ասած ասել, 40 նոր դեպք ապրիլի 9-ի դրությամբ 40 նոր դեպք է հաստատվել։ Բարապաշտների ընդհանուր թիվը այսպիսով հասել է 921-ի եւ ցավալի է ունենք 10 մահ։ Դե ամբողջ հիմա ամբողջ երկրի համար աշխարհի մակարդակով մենք այս պահին նկատում ենք դեռևս դեպքերի աճ ու նվազման միտում պրակտիկոյն երևի թե այս պահին միայն Չինաստանն է, որ պաշտոնապես հայտարարել է, որ համաբարակ համաճարակը իրան կարողացել են քիչ թե շատ պահել սահմաններում, այսինքն կանխել, բայց քանի դեռ վիրուսը ունի բավականին հզոր վարակելու հատկություն ու բավականաչափ մեծ քանակ մարդկանց մոտ անցնում է առանց որևիցե սիմպտոմների կամ սիմպտոմների թեթև տեսքով, իսկ հիմա որ մենք այս պահին դեռ գտնվում ենք ամբողջ աշխարհի մակարդակով աճի կորի աճի մասում, ավելի հստակ ասել ժամանակահատված, երբ դա համավարակը կարող է ավարտվել կամ ավելի պահել կոնտրոլի տակ, ինչի դժվար է, բայց ինձ թվում է մենք դեռ մի քանի ամիս, իմ սեփական կարծիքն է դա, մի քանի ամիս առնվազն մեր դիմաց պետք է դա ունենանք։ Գառնիկը հարց է ուղղել, պան Արաքելյան, խոսքը կոկորտից նույնիսկ դերսնի տետե արտադրության մասին է, այո, իրականում տեստերի իրականացումը լաբորատոր պայմաններում պահանջում է մի քանի փուլ իրականացումը, երբ որ կոկորտից վերցվում է նմուշ, այդ նմուշից անջատվում է նուկլեինաթթուները, ԴՆԹ-ն եւ ՌՆԹ-ն, քանի որ նմուշի մեջ կան եւ մարդկային բջիջներ, որոնք կարող են բաղկված լինել վիրուսներով, այդ բջիջներից անջատվում է ՌՆԹ-ն, ռիբոնուկլեինաթթուն, որը վիրուսի գենետիկական նյութն է, եւ հետո իրականացվում է հենց ՊՇՌ տեստը։ Այդ 3 փուլերը պահանջում են 3 տարբեր տեսակի նյութեր կամ հավաքածուներ, որոնք որ իրար հետ փոխկապակցված են, բայց արտադրության առումով իրանք տանջատված են, իրանք տարբեր բան են։ Մենք արտադրվենք հենց ՊՇՌ տեստը, այսինքն այն տեստը, որը ցույց կտա արդեն անջատված ՌՆԹ-ի հիման վրա ախտորոշել վիրուսի առկայությունը։ Միաժամանակ մենք նաև սկսելու ենք գիտական հետազոտություններ ուղված նրան, արդյոք մենք կարողանանք ինչ-որ մի կերպ նվազեցնել անջատման փուլը, կան արդեն որոշակի գիտական հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ կարելի է անջատման ՌՆԹ վիրուսի ՌՆԹ անջատման փուլը հանել
տեստավորման շղթայի մեջից, այսպիսով շահել որոշակի ժամանակ, առանց հուսալիության կորստի։ Մենք նաև միաժամանակ կսկսենք ուսումնասիրել այդ հարցը արդեն գիտական տեսանկյունից, եւ եթե դա հաջողվի, ապա մենք անպայման տեղյակ կպայենք համապատասխան կարուսներին։ Նաև գրել է, կարելի է ասել վերջապես մեր կառավարության դեմքով դարձավ գիտությանը, ԳԱԻՁ ինստիտուտի համար սա որևէ հեռակայացում է, ինչ հեռանկարներ է կանխատեսում հետագա համագործակցության համար։ Իրականում սա շատ հուսադրող և մեր համար շատ ուրախալի համագործակցություն է։ Տարիներ ի վեր գիտությունը տարբեր ձևերով աջակցում է պետությանը, աջակցում է կառավարությունը, աջակցում է տնտեսությանը, սակայն սա երևի շատ, բայց այդ դեպքերում ավելի շատ նախաձեռնությունը գնում է գիտնականներից, բայց աջակցության կամ առաջարկությունները ուղղվում էին գիտության ոլորտից դեպի կառավարություն, բայց շատ հաճախ հետադարձ կապը չէր հաստատվում և արձագանքներ մենք չենք ստանում։ Այս մեր առաջարկության վերաբերյալ կառավարության որոշումը և հաստատումը իրականում շատ մեծ պրոգրես է, և մենք շատ ուրախ ենք, որ այդ համագործակցության կամուրջը ստեղծվեց։ Ես հույս ունեմ, որ սա կհանդիսանա օրինակ, և հետագայում նմանատիպ համագործակցության տարբերակները գնալով կշատանան ոչ միայն մեր ոլորտում, այլ նաև այլ գիտական ոլորտներում։ Так, Արսլան Մարտիկյանը հարցնում է, որքան վաղտորոշիչ տեստերը մաչելի են սովորական տեստից և ինչով է այն ավելի հարմար։ Իրականում սովորական տեստ և վաղտորոշիչ տեստ հասկացողություններ չկա, այն տեստերը, որոնք կիրառվում են բժշկական հիմնարկություններում վաղտորոշման համար, կոչվում են վաղտորոշիչ տեստեր։ Մեր առաջարկը հենց կայանում է վաղտորոշիչ տեստերի արտադրության կազմակերպման վերաբերյալ, և այդ տեստերը կլինեն լիովին նույնը, որոնք որ այս պահին օգտագործվում են նույն հիվանդությունների կանխարգելման կենտրոնի կողմից։ Հստակեցում էլ այս հարցին, այս տեստերը, որոնք կանխատեսում են կորոնավիրուսը, այլ հիվանդությունների, այլ վիրուսների պարագայում օգտակար կլինեն, թե սա միայն զուտ դա շատ հետաքրքիր և կարևոր հարց է։ Իրականում տեստերը, ախտորոշիչ տեստերը պետք է լինեն շատ յուրահատուկ կամ սպեցիֆիկ այն օբյեկտին, որոնք իրանք ախտորոշում են։ Այսինքն տեստերը, որոնք մենք պատրաստում ենք արտադրել, և այն տեստերը, որոնք հիմա օգտագործում են տեստավորման համար, հատուկ մշակված են կորոնավիրուսի, այս կոնկրետ այս SARS-CoV-2 վիրուսի դետեկցիայի համար, քանի որ պետք է լինել շատ, քանի որ եթե լինի հաշվենք, նույն տեստը օգտագործվի կամ թույլ տա ախտորոշել մեկ այլ վիրուս, դա կլինիկական պատկերի խեղաթյուրում կլինի։ Այսինքն ախտորոշիչ տեստերը պետք է լինեն յուրահատուկ ու բարձր ճշտությամբ յուրահատուկ այն օբյեկտին, որոնց համար իրանք նախատեսված։ Ձեր գիտական ուսումնասիրությունը նույնպես այդ ֆինանսական սահմաններում է կատարվելու, թե ոչ, ես նշեցի արդեն, որ ֆինանսավորումը հիմա այս պահին հիմնականում ուղղվելու է նյութեր և պարագաներ անհրաժեշտ արտադրության համար ձեռք բերելու։ Չէ, այն հետազոտությունները, որոնց մասին մենք ենք խոսում, իրականացվել է մեր բազային ֆինանսավորման շրջանակներում։ Եթե այլ հարցեր չկան,
Եվ մի հստակեցում, եթե այլ հարցեր ես բան չկան, որ երկրների հետ, որ երկրներից ի վերջո ձեռք կբերվեն նյութերը, կա կոնկրետ վերջնական։ Հա, ինչպես ես նշեցի, մենք հիմա քննարկում ենք եւ բանակցում ենք տարբեր երկրների մատակարարների հետ, այս բանը հստակ դեռ որոշված չի, մենք փորձում ենք գտնել ամենալավ տարբերակը։ Եթե ես հույս ունեմ, ես ոչ մեկի հարցերը բաց չթողեցի։ Եթե այլևս հարց չկա, շնորհակալություն, որ ժամանակ գտաք միանալու։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ հայտնել շնորհակալությունը եւ նաև լրագրողներին ձեզ, քանի որ ինձ թվում է գիտական ոլորտի ձեռքբերումները եւ արդյունքները լուսաբանելը կարևոր դեր է խաղում հենց այն կապերի ստեղծման մեջ, որի արդյունքը մենք այսօր տեսնում ենք։ Այսինքն հարությունը պետք է հնարավորինս լավ պատկերացում կազմի, թե Հայաստանում գիտական ներուժը ինչով է զբաղված, ինչ խնդիրների շուրջ է աշխատում եւ դրա մեջ ձեր դերը իհարկե ամենամեծերից մեկն է։ Ձեզ շատ շնորհակալություն եւ ես մեզ շատ հպարտ եմ, որ մենք սկսեցինք այս նախաձեռնությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ կառավարությանը եւ հույս ունեմ, որ մենք մի քանի ոչ ժամանակ հետո արդեն կկարողանանք ձեր կիսել մեր առաջին արդյունքները։ Շնորհակալություն։ Բոլորին մաղթում եմ հաջողություն եւ առողջություն։ Հաջողություն։ Պարոն Արաքելյան, ձայնագրությունը, եթե դուք ձայնագրել եք, ո՞նց կարող ենք ունենալ, ասեցիք։ Հա, ձայնագրությունը մենք ձայնագրում ենք, ես հիմա կապում եմ, որ ճշտեմ, ոնց ամեն ոգիցի ձայնագրությունը չկորի։ Բանում մամուլի հաղորդակցության մեջ կներեք,